Բարեգործական բժշկական օգնություն հանրապետության ամբողջ ծածկույթով առաջին տարին չէ, որ այս նախաձեռնությամբ հանդես են գալիս Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ու Գագիկ Ծառուկյան հիմնադրամը։ Հոկտեմբերի 3-ից մեկնարկած բուժակցիան հասել է Արագածոտնի մարզ։ Բոլորի առողջ հասարակություն ունենալու ցանկությունը մեծ է, սակայն բազմամարդ հերթերը հակառակի մասին են խոսում ու վկայում, որ Արագածոտնի մարզի բնակիչների համար ակցիան տեղին ու ժամանակին էր։ Մարզի ծաղկահովիտ համայնքից մեկնարկած նախաձեռնությունը շարունակվեց նաև մնացյալ քաղաքներում։ Երեխային բերել եմ, շատ բարի խղճորեն նայել են եւ նապրավլենի են տվել, որ տանենք իրենց մոտ Երևանում վերահատման համար։ Չի հավատում, որ անվճար կլիներ, դրա համար այսօր ես եկել եմ, համոզվեցի, որ իրոք անվճար այս սպասարկումը։ Ես որպես թոշագարու առաջ կարգի հաշվանդամարդ իմ խորին շնորհակալություն եմ հայտնում, ինչպես իմ կողմից, այնպես էլ այս բոլոր ժողովրդի կողմից, որոնք այսօր օգտվում են այդ ծրագրից։ Երևանի Էրեբունի բժշկական կենտրոնի բուժանձնակազմը արդեն 1.5 ամիս շարունակ ամենայն պատասխանատվությամբ ու հակատարությամբ իրականացնելով բարեգործական նախաձեռնությունը հասավ մարզի ապարան քաղաք։ Հիպոկրատի երթվյալները այստեղ ևս մինչ ուշ երեկո իրականացրին իրենց առաքելությունը։ Գեղում եկան, մեր առողջական հարցերը լուծեցին, շատ շնորհակալություն։ Գագիկ Ծառուկյանը անում է այն, ինչ որ ժողովրդին պետք է, անհրաժեշտ է։ Նայեցին դեղեր նշանակին ծերի, մենք էլ գող ստեղից գետանք, թույրասնին առողջությունն ու երկակյանք։ Բարեգործական բուժակցիայի շրջանակներում դրամադրվող ծառայություններից օգտվեցին նաև աշտարակցիներն ու հարակից գյուղերի բնակիչները։ Անվճար օպտիկական ակնոցների պահանջարկն այստեղ շատ մեծ էր։ Մարզի կտրվածքով անվճար բաժանված օպտիկական ակնոցների թիվը գերազանցեց 4000-ը։ Այսօրվա այս ակցիան աշտարակի տարածքում միանգամ ևս ապացուցում է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության խոսքը գործե։ Մտա ակնոց ստացա եւ մտա աճկի բժշկի մոտ, աճկի բժշկին ինձ նայեց եւ ինձ դեղատում սվեց։ Օգնում են թոշակառուներին, խիստ կարիկավորներին, նպաստառուներին, բոլորը գոհ են։ Արագածոտնում Բարգավաճ Հայաստան կուսակցության կազմակերպած բուժակցիան ներառեց նաև մարզի Թալին քաղաքը։ Բուժզննում խորհրդատվություն անհրաժեշտության դեպքում ուղեգրի նշանակում Երևանում անվճար վիրահատության ենթարկվելու համար։ Բոլորին նայում են, բուժում են, ոմանց դեղերով, ոմանց էլ ասենք ուղեգրերով։ Այս ակցիայի կարիքը իրոք շատ զգալի է եւ ում ինչ պետք էր այն էլ ստացավ։ Փաստով ապացուցում է, որ մարդկանցով հետաքրքրվող կուսակցությունը, մենք ճիշտ է, ես անկուսակցական մարդ եմ, բայց օգտվում եմ այդ հնարավորությունից ընձեռված, շատ-շատ շնորհակալ եմ։ Ներկայությամբ ես ինքս չէի կարողանում գայ բժշկի, որտեղ գումարի հարցապանը, բայց փարկասու ոնց են ասում, էսի շատ մեծ օգնություն էր։ Արագածոտնի մարզում 5000 այցելուներ օգտվեցին բուժակցիայից, 1500 հիվանդներ ուղեգրվեցին Երևան։ Մինչ մարզերում ամփոփվում են հետազոտությունների արդյունքները, Երևանի Երևանի բժշկական կենտրոնում շարունակվում են ուղեգրված մարզաբնակների բուժզննումներն ու վիրահատությունները։ Իվետա Տոնոյան, Սյուզի Մկրտչյան, Մհեր Կիրակոսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։